Քննարկում ենք հարց համար 19-ը՝ հողամաս հետ վերցնելու եւ անհատույց օգտագործման իրավունքով հողամասեր հանձնելու մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, համեցեք պարոն Սանոսյան։ Շնորհակալություն մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, նախագիծը վերաբերում է Շիրակի մարզի Ախուրյանի թիվ 1 հիմնական դպրոց եւ Փանիկի հիմնական դպրոց պոակներից տարածք վերցնելու եւ հատկացնելու Սիմոնյան կրթական հիմնադրամին։ Սիմոնյան կրթական հիմնադրամը իրականացնում է ծրագիր, որոնք կոչվում են Թումոն տուփի մեջ, եւ Հայաստանի բազմաթիվ բնակավայրերում նախատեսված են այդպիսի ծրագրերը իրականացնել։ Սա մեր հերթական հողահատկացումներից է, մենք այսպիսի որոշումներ ենք ունեցել, մասնավորապես Սևան, Արթիկ, Բերդ եւ Կապան համայնքներում արդեն այդ հատկացումներն արվել են եւ այդ գործընթացները շարունակվում են, եւ Թումոյի գործընկերները նախատեսել են 110 նման Թումո տուփեր ունենալ Հայաստանի տարբեր բնակավայրերում։ Բավական լավ միասին համագործակցում ենք, աշխատում ենք, նաեւ նախատեսում են Երևանում եւս երկու խոշոր արդեն Թումո կենտրոններ ունենալ։ Հիմա քաղաքապետարանը, պետքույքի կոմիտեն եւ գործընկերները Սիմոնյան կրթական հիմնադրամից զբաղված են տարածքի հետ կապված հարցերը համատեղ քննարկելով եւ լուծելով։ Հիմնականում սա է, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ։ Տիկին Անդրեասյան, կարծում եմ դուք ավելացնելու բան կունենաք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, այո, սա շատ կարևոր ծրագրի հատված է, որով մենք փորձում ենք որակյալ կրթական ծառայությունները, որի մեջ ներառում են նաև ոչ ֆորմալ կրթական ծառայությունները, ինչպիսին Թումոյի կողմից է, դարձնել հասանելի երկրի բոլոր բնակավայրերում, եւ 110 տուփերը, որոնց մասին խոսեց պարոն Սանոսյանը, կոչված են ապահովելու հենց այդ հասանելիությունը։ Թումոյի ծառայությունները կազմակերպում են հետևյալ տրամաբանությամբ. նրանք ունեն մի քանի խոշոր կենտրոններ եւ պլանավորվում է, որ ամբողջ երկրի մասշտաբով լինելու են 16 նման կենտրոններ, որտեղ հնարավոր է սովորել Թումոյի ամբողջական կրթական ծրագրով եւ ծառայություններով, եւ կան Թումո տուփերը, որոնք տեղադրվում են հիմնականում դպրոցների հարևանությամբ, հենց դպրոցներին հատկացված հողամասերի մի մասը վերցնելով, եւ այս տուփերը շարժական են, ինչը նույնպես շատ կարեւոր է։ Երեխաները այստեղ անցնում են ուսումնառության առաջին հատվածը, որը ավելի շատ ինքնուսուցման վրա է հիմնված, եւ այնուհետեւ երկրորդ փուլի ուսուցման համար կարողանում են տրանսպորտային ուղևորության ծառայության միջոցով գնալ եւ դա շարունակել ուրեմն կենտրոնում։ Օրինակ, մենք այս մոդելով տեսնում ենք, ինչպես է աշխատում Լիջանի Թումո կենտրոնը, որտեղ Գավառից, Բերդից երեխաները Թումո տուփում իրենց առաջին փուլի ուսումնառությունը ստանալուց հետո կարողանում են արդեն Լիջանում խորացնել իրենց գիտելիքներն ու կարողությունները, եւ 16 կենտրոնները 110 տուփերի հետ ծածկելու են ամբողջ հանրապետությունը բոլոր մարզերով ըստ այն քարտեզի, որը Թումոյի գործընկերները գծագրել են։ Ասեմ, որ այս պահին նաեւ ընթացքում է մի շարք այլ տուփերի շուրջ կառուցման շուրջ աշխատանքները, եւ սա նույնպես հնարավորություն է տալու, որ այս ծրագիրը հնարավորինս ավելի արագ ու ամբողջական իրականացվի, եւ շատ կարեւորում եմ, որ տուփերը տեղադրվում են դպրոցների հարևանությամբ, որտեղ սա հավելյալ հնարավորություն է ստեղծում, որպեսզի դպրոցի թե երեխաները, թե ուսուցիչները օգտվեն ստեղծված այդ ենթակառուցվածքից ու նաեւ զարգացնեն լրացուցիչ ծրագրեր, ինչպես օրինակ ուսուցիչների վերապատրաստման ծրագրերն են այս կարողությունների միջոցով, եւ մենք գործընկերների հետ դա քննարկել ենք ավելի զարգացնելու, եւ սա նաեւ նոր հնարավորություն դարձնելու համար դպրոցների զարգացման տեսանկյունից։ Ու կուզեմ ընդգծել, որ միայն այսօրվա մեր որոշման հետևանքով 900-ից ավել երեխաներ Ախուրյանում եւ 300-ից ավել երեխաներ Փանիկում արդեն հնարավորություն կստանան այս տուփերում իրենց կարողությունները զարգացնել, ընդ որում այստեղ խոսքը միայն ծրագրավորման մասին չի, պարոն վարչապետ, սա էլ կուզեի ընդգծել, Թումոյի ծրագիրը բավական լայն է, 14 ուղղություն կա, որտեղ ֆիլմերի ստեղծում, անիմացիա, երաժշտություն եւ ամենատարբեր ուղղություններով կան
բազում հնարավորություններ։ Ուրախ եմ նաև, որ մենք ունենք արդեն Թումոյի 7 կենտրոններ այլ երկրներում եւ հետաքրքրվածությունը բավական մեծ է եւ այս պահին արդեն հետաքրքրվածություն ունենք ներկայացված Ճապոնիայից, Մեքսիկայից, որոնք նույնպես ուզում են այս փորձառությունը իրենց մոտ կիրառել եւ կարծում եմ, որ սա մեր այն լավ կրթական պրոդուկտներից է, որը նաև արտահանման տեսանկյունից դառնում է շատ լավ հնարավորություն։ Շնորհակալ եմ, Տիկին Անդրեասյան, Հայաստանում նախատեսում ենք 16 կենտրոն, մեծ կենտրոնի մասին է, տուփերից դուրս, որից 7-ը արդեն առկա է, աշխատում են։ 7 կենտրոնները, որի մասին խոսեցի, միջազգայինն էին, որոնք գործում են այլ Հայաստանում, այս պահին մենք ունենք Երևանում, Դիլիջանում եւ Գյումրիում, եւ ընթացքի մեջ է արդեն կան նախնական աշխատանքներ Կապանում, որտեղ նաեւ կա այն տարածքը, որտեղ դա պիտի իրականացվի, հին կայարանի շենքն է Կապանում, եւ սա էլ կուզեի ընդգծել, պան վարչապետ, այդ շատ կարեւոր մոտեցումը, որը նաեւ մեզ բոլորիս ցույց է տալիս, դուք խոսում եք ստանդարտների մասին, օրինակ Գյումրիում Թումոն տեղակայված է թատրոնի պատմական շենքում, եւ մենք ունենք շատ հրաշալի օրինակ, թե ինչպես է այդ պատմամշակութային ժառանգությունը ստացել նոր միջավայր եւ նորովի օգտագործվելու եւ նաեւ այդ տեխնոլոգիական զարգացման համար միջավայր դառնալու հարթակ, եւ նաեւ ընթացքում է էջ միացնի կենտրոնի հետ կապված աշխատանքները, կողբի հետ կապված նաև կենտրոնի կառուցումն է ընթացքում։ Բայց ես ճիշտ լսեցի, որ նախատեսվում է 16 ունենալ Հայաստան։ Այո, ռազմավարական առում։ Այո, քարտեզով։ Հիմա մենք այս առումով նաև պետք է հիշենք եւս մեկ այլ շատ կարևոր նախագծի մասին, Հայաստանի մանուկներ հիմնադրամի կողմից իրականացվող այդ smart կենտրոնների վերաբերյալ, եւ այդտեղ էլ իսկ smart կենտրոնների հետ կապված մենք ռազմավարական պլանը գիտենք, թե քանի հատ են իրենք նախատեսում Հայաստանում իրականացնել այդ ծրագրից։ Նրանց սկզբնական առաջարկներ, որպեսզի ամեն կենտրոնում ունենան գոնե մեկ smart կենտրոն, եւ այն մարզերում, որտեղ կա տարածական ավելի ընդգրկվածություն, օրինակ ինչպես Սյունիքի մարզն է, Գեղարքունիքն է, այստեղ կարող է խոսքը լինել նաեւ մեկից ավելի կենտրոնների մասին, բայց ձեր նշած նաեւ այդ համադրելիության խնդիրը, որպեսզի մենք կարողանանք համաչափությունը ապահովել եւ վերածածկեր չունենալ, մեր կարևոր առաջադրանքներից մեկն է, պան վարչապետ, եւ այս ուղղությամբ շարունակական աշխատանք է արվում։ Շատ լավ, այս առումով երկու դիտարկում եմ ուզում անել։ Առաջին դուք նշեցիք, որ աշխարհում արդեն 7 թումո կենտրոն կա, ես հիշում եմ, թվականը չեմ հիշում, բայց աղմուկն եմ հիշում, թե ինչ էր կատարվում, երբ ասում էին, որ ինչպես կարելի է մեծ բանաստեղծի անունը պղծել, արատավորել, եւ նույնիսկ շատ բան տենց աշխարհացուն տեսարաններ էին։ Այս երբ որ դուք ասում եք, ես մտածում եմ դրա մասին, որ Հովհաննես Թումանյանը այսօր այս ծրագրի միջոցով աշխարհի 7 երկրներում ներկա է, եւ դրանով ներկա է Հայաստանի Հանրապետությունը, եւ դրանով ներկա է այս ժողովուրդը։ Էս էլ է կրթության հարց, էս էլ է մտքի ճկունության հարց, եւ կարելի է պատկերացնել, թե նախագծի հեղինակները ինչ դիմադրություններ են հաղթահարել, երևի ավելի շատ դրա վրա են էներգիա ծախսել, քան թե բուն նախագծի ֆիզիկական իրականացման վրա։ Եվ ես էլի բնականաբար վերադառնալով նախորդ շաբաթ տեղ ունեցած ողբերգությանը, ես դրա մասին շատ եմ մտածում, էլի կարող է աբսուրդ թվալ, բայց միևնույնն է, մի զրակայություն ունենա, որ դա կրթության հարցը, զուտ կրթության հարցը, իմանալու և չիմանալու հարցը, իմացածը, չիմացածը գիտակցելու խնդիր է, և եկեք արձանագրենք, որ բոլորս, յուրաքանչյուրս ինչ-որ բան չգիտենք, չկա մեկը, որ ամեն ինչ գիտի, և առաջինը, երբ որ ես գիտակցումը չկա, և ամեն օր ինչ-որ նոր բան իմանալու այդ բանը
այդ դնաթի մակարդակով չի աշխատում, մեր, մեր պրոբլեմները չեն լուծվի։